Ասենք փառք քեզ Տեր Աստված։ Այս գեղեցիկ օրվա համար, տերունական օրվա համար, որ մենք եկել ենք, գտնվում ենք Տիրոջ տան մեջ։ Հիմա թողնենք մեր բոլոր, ասենք, հոգսերը, թող քո բոլոր մտքերը, ինչ որ կա քեզի ճնշող, թող այդ ամեն ինչը նայի Քրիստոսին, ինչպես եղբայրները ասացին, ինչպես մենք երգում ենք նոր այդ փառաբանության երգերը, որ երգում ենք, սենց ոնց որ սենց, չգիտեմ, այս առաստաղը բացված լիներ, մենք սենց երկնքի հետ հաղորդ լինենք, այդ ձև սենց օրհնությունը կար։ Սիրելիներ, ես մի տեղ եմ ուզում կարդամ, մի քանի տեղ եմ կարդալու, բայց խոսքի միտքը լինելու է, որ շատ կարևոր է մեզ համար, որպեսզի մենք ունենանք Տիրոջը միտքը։ Պողոս առաքյալը ասում է. «Պատերազմս պատերազմեցի»։ Այդ ի՞նչ պատերազմ էր պատերազմում Պողոս առաքյալը։ Մտքի պատերազմ էլ էր պատերազմում։ Ոչ թե սուրն էր ձեռքը բռնած, հապա ինքը ասում է. «Պատերազմս պատերազմեցի, հավատքս պահեցի»։ Հաստատուն կենալն էր ինքը պատերազմում, որ ինքը հաստատուն կենա։ Այսինքն մենք, որ հավատացյալ ենք, մենք մինչև մեր կյանքի վերջը մենք պատերազմի մեջ ենք, քույր եղբայրներ։ Ում դեմ պատերազմը։ Սատանայի դեմ։ Ինչ ձև պետք է պաշտպանվենք։ Պողոս առաքյալը մի հատ զենքի մասին է գրում, ասում է. «Գլխներիդ հագցրեք սաղավարտը»։ Այդ սաղավարտը, որտեւ սատանեն ամեն անգամ կրակոտ նետեր ա ուղարկում ինձ ու քեզ, որպեսզի խափալի, որպեսզի խանգարի, քույր եղբայրներ ջան։ Բայց եթե սաղավարտը գլխներիս է, ուրեմն մեզ այդ կրակոտ նետերը ոչ մի վտանգ չի սպառնում։ Հիմա հետաքրքիր է, ես մի տեղ կարդամ, հետո կխոսանք դրա մասին։ Հիմնական խոսքը լինելու է երկու մտքեր։ Եկեք տեսնենք, թե ում մտքերն են կարևոր եւ ինչ պետք է անեմ հաստատուն կանգնելու համար։ Քույր եղբայրներ, վաղը չէ մյուս օր, նայեք, կարող է այնտեղ լինես, որ ոչ մի եղբայր չկա։ Ասես զանգեմ՝ Գևորգ եղբայր, Արմեն եղբայր, շուտ եկեք մի հատ հասեք, օգնեք ինձի, ոչ մեկ չկա, բայց Տեր Հիսուսը կողքդ է։ Դրա համար դու հիմա պետք է ունենաս այդ սաղավարտը։ Կարող է մենակ ես մնացել, քեզ գալիս է սատանեն մտքեր է ուղարկում, բայց դու պետք է ունենաս այդ սաղավարտը, որպեսզի հաստատուն կենաս քո հավատքիդ մեջ։ Տեր, ես քոնն եմ, անբաժան եմ ես։ Ամեն։ Ուրեմն ես մի տեղից եմ կարդալու, ուրեմն վերևից տես բերանացի կասեմ, Հայրոսի աղջիկը, շատերս լսել ենք։ Մի անձնավորություն կար, ասում է, ահա Հայրոս, Ղուկասի 8-րդ գլխից եմ սա կարդում, 41 խոսքից եմ կարդում, բայց խոսքը լինելու է, շեշտը լինելու է 49 խոսքի վրա։ Ահա Հայրոս անունով մարդ մը եկաւ, որ ժողովարանին իշխանն էր։ Հիսուսին ոտքը իյնալով կ'աղաչէր անոր, որ իր տունը մտնէ, վասն զի մէկ հատիկ աղջիկ մը ունէր, գրեթէ 12 տարեկան, որ մեռնելու մօտ էր։ Երբ Յիսուս կ'երթար, բազմութիւնը կը նեղէր զինք։ Ինչ հետաքրքիր բան է, ուրեմն աղջիկը մեռնելու մօտ էր ու թակ աղջիկ էր։ Ես ուզում եմ, որպեսզի այս բանը մենք ինչքան հերեց, սիրտը ցավ ա, չէ՞, զգում, ասենք, թակ աղջիկը, այդ աղջիկն էլ մեռնելու մոտ է, 12 տարեկան, ու վազում ա, բազմությանը չի նայում, վազում ա, գիտի, որ վարդապետը ըտեղով անցնելու է, ու ինքը մտածել ա, որ ես էդան վարդապետին ասեմ, վարդապետը կգա, հələ չի մահացել իմ աղջիկս, վարդապետը կգա, աղոթք կանի եւ ինչ կլինի, կլավանա։ Եւ հետաքրքիր է, վազելով եկաւ դեպի Հիսուսը։ Երբ որ եկաւ Հիսուսը, ես արդեն կարդալու եմ այդ տեղը, եւ Հիսուսին ասում է, երբ ինքը դեռ կը խոսէր, ժողովրդապետի տունէն մէկը եկաւ ու ասեց։ Եկել էր, որ Հիսուսին կանչեր, եւ իրա տնից մէկը գալիս է, լուր ա բերում, եւ ասում է. «Աղջիկդ մեռաւ, ալ վարդապետը մի հոգնեցրիր»։ Ինչ հետաքրքիր, ասենք, պահը։ Բաներ կա, երբ որ դու տեսնում ես, որ էսա աղոթք կանեմ, էսա սենց կանեմ, սատանեն քնած չի, քույրս ու եղբայրս։ Սատանեն ինքը պատրաստում է նորից ինքը մոտիկանա քեզի։ Ինչ ես ասում աղոթք կանեմ, ո՞նց կլինի, էս բանը չի լինի, էս բանը չի ստացվի, գոնե եթե հիվանդ լիներ, կառողջանար, բայց աղջիկդ մեռել ա, էլ դրան հնարավորություն չկա, դրան փրկություն չկա, էլ իզուր Հիսուսին մի կանչի քո տունդ, որովհետև արդեն մեռել ա։ Սատանան միշտ ինքը իրար նետերը դրանք են, քույր եղբայրներ ջան, որ ինքը քեզի միշտ հիշացնի, որ դա հնարավոր չի։ Այսինքն հույսից քեզի կտրի, այդ հույսի սաղավարտը երբ որ գլուխնից չի, մեր գլխի վրա չի, սատանան մոտիկանում է, որպեսզի ինձ ու քեզ հույսից կտրի, ասի էլ մի հույսը դիր Աստծո վրա։ Էլ իմաստը ո՞րն է հույսը դնես Աստծո վրա։ Դու մտածել էիր, որ կգա Հիսուսը եւ կառողջացնի, բայց արդեն մեռած է, էլ իմաստ չունի, որ Հիսուսը գա։ Հիմա ես մի բան եմ ուզում հարցնեմ, քույր եղբայրներ ջան։ Իմաստ ունի Հիսուսը, որ գա իմ տունս։ Հիմա նայ, սատանան միտք է տալի, որ ախր չի ստացվի, որ ախր պրոբլեմներդ շատ մեծ են, ախր սենց են, ախր նենց են, բայց միշտ կանչի Տիրոջը անունը։ Անգամ երևույթը, որ ցույց է տալի, որ այդ գործը, որ պիտի լինի, այդ գործը մեռած է արդեն, բայց դու կանչի Տիրոջը անունը։ Եվ հետաքրքիր է, Հիսուսը կողքը կանգնած էր եւ լսեց Հիսուսը, որ այդ խոսքը ասացին Հայրոսին, եւ ասում է, բայց Հիսուս, երբ լսեց ատիկա, ըսաւ անոր. «Մի վախենար, մի վախենար, հապա հավատա ու պիտի ապրի։ Մի վախենար, միայն հավատա ու պիտի ապրի»։ Հետաքրքիր է, Աստծո միտքը ու հակառակորդի միտքը ինչքան տարբեր են։ Հակառակորդի միտքը, որ ասում է, չի լինի, չի ստացվի, Աստծո միտքը ինչ ասում, մի վախենար, հապա հավատա։ Ես երբ որ բանտում էի, հետաքրքիր է, գիտեք ինչքան մտքեր էր գալիս բանտին։ Այնտեղ չկար եղբայրները, գային եղբայրները, տեղ ասում էի, չկային, ասեն գային մի հատ մխիթարեին կամ սես մի բան անեին, մեկից սպասում էի մխիթարություն։ Անգամ հիշում եմ, ասենք, տղաս ինձի որ զանգում էր, ասում էր, պապ, հələ եղբայրները ասում են, ինչ մեղք ես գործել, որ ստեղ ես հայտնվել։ Ու ես ընկնում էի ավելի մտքերի մեջ, ավելի էի նեղվում, չէ՞։ Ասենք, ես հիշում եմ, նոր հոգի էի, մի անգամ հիվանդացա, տաքությունով հիվանդ պառկած եմ։ Մի հատ եղբայր Աստվածաշունչը ձեռի տակ եկավ, նստեց, ասեց, ես էլ նոր հոգի եմ, ասեց, այ ախպեր, էս ինչ մեղք ես գործել։ Ու հելավ թողեց գնաց։ Հիմա ես այդ եթե ջերմաստիճանս 39 էր, հիմա ես լսեցի էսի ու մտածում, Տեր Աստված, ինչ մեղք եմ գործել, որ այս տաքությունը վրես ա եկել, ինչ եմ արել, որ այս տաքությունը վրես ա եկել։ Ու այդ մտքերից տաքությունս ավելի բարձրացավ, դառավ 40, 41 էր դառնում արդեն։ Ասում եմ, ես ինչ ա կատարում այ քեզ բան։ Մտքերը այսպես քեզի ինչ են անում, գերի են վերցնում։ Ինչ մեղք ես գործել, ինչ ես արել, փոխանակ ասենք մխիթարություն լինի, ու սկսում արդեն կարա անգամ հավատացյալի կողմից լինի այդ խոսքը, գիտեք, դու պետք է լսես Աստծո ձայնը, Տիրոջը ձայնը պետք է լսես, Տիրոջ խոսքը պետք է, ես կկարդամ, ոնց պետք է կարողանաս զանազանես, Տիրոջը միտքը ոնց կարողանաս զանազանես, քույր եղբայրներ ջան։ Այդ ձև էլ, երբ որ բանտի մեջ էի, ուրեմն հետաքրքիր է, գալիս էր այնտեղ, դե եղբայրները տղայիս ասում էին, հələ թող հարցնի, թող հարցրա, տես ինչ մեղք ա գործել, որ ինքը բոլորին ազատում են, ինքը բանտի մեջ է։ Ու ես ընկնում էի ավելի սենց վիճակի մեջ, ու լացում էի, ողբում էի, բայց այդ ողբալու ընթացքում օրհնություններ էր լինում, մարդիկ էին ապաշխարում, տարբեր ազգերից ապաշխարում էին։ Հիմա սենց մտածում էի, նորից ինքս իմ մեջ առնում էի, ասում էի, լավ, ասում էի, եթե ես այդ մեղքի պատճառով եմ ստե, Տեր Աստված, բայց օրհնությունը մեղավոր մարդու միջոցով խի պիտի ես օրհնությունը լինի։ Ու սենց մտածում էի, տալիս առնում էի, սիրելիներ, մինչև որ Տերը ինձի մի հատ հետաքրքիր համար տվեց, ես այդ համարը ուզում եմ նվիրեմ բոլորիդ, ովքեր որ կուզենան, ուրեմն Սաղմոսների մեջ է գրված, սիրելիներ, 112 Սաղմոսը, 112 Սաղմոսը 7-րդ խոսքը։ Անիկա գեշ լուրեն չի վախենար։ Սա ասում է ամեն մի հաւատքի մարդուն։ Անիկա գեշ լուրէն չի վախենար, անոր սիրտը հաստատ է ու Տիրոջը կը յուսայ։ Ինչքան օրհնեալ համար է։ Տերը ինձ այս համարը բանտում նուիրեց ուղղակի, քոյր, եղբայր ջան։ Ու ես հելել էի այդ աղոթքասենյակից, հելել էի ու փառաբանում էի, գոռում էի, ասում էի՝ «Ալելույա», սես սերը լցվել էր, օրհնությունը լցվել էր։ Այն կողմից միտքն ա գալի, այս կողմից այս համարը կարդում եմ, ասում է՝ գեշ լուրէն անիկա չի վախենար, միշտ հիշեք, սատանան պատրաստ է, ինքը միշտ քեզի գեշ լուր ուղարկի, վախացնի, սենց լինի, չի ստացվում, այն մարդ քո ամուսինը ոնց կապաշխարի, քո տղեն ոնց կապաշխարի, քո կինը ոնց կապաշխարի, բայց ոչ, սիրելիներ, ես հաստատ համոզված եմ, որ ես աղոթում եմ դրա համար։ Մենք մի հատ տատիկ ունեինք, օրհնեալ մի հատ քույրիկ էր, օրհնեալ քույրիկ էր, ուրեմն այս քույրիկը միշտ գալիս էր, ասում էր՝ «Աշոտ եղբայր, բալիս համար ուզում եմ աղոթք անենք»։ Ինքը 90 քանի տարեկան տատիկ էր, է բալեն էլ ինձանից մեծ էր, մի համարյա 70 տարեկան, միշտ բալա էր ասում, ասում էր՝ «Բալիս համար մի հատ աղոթք անենք, ես հավատում եմ, բալես պիտի ապաշխարի»։ Բալեն այդ Վալոդն էր էլի, Վալոդը չէր ապաշխարում, չէր ապաշխարում էս բալեն, ինչ աղոթում ենք, աղոթում ենք։ Էս քույրիկը ննջեց, էս քույրիկը ննջեց, բալեն ապաշխարեց։ Անենց ապաշխարեց, անենց խոստովանություն անցավ, անենց զղջաց, անենց օրհնեալ, ասեմ, որ բոլորը զարմացել էին, ասում էին, ու սենց այդ լուրը տարածվել էր ամբողջ երրորդ մասով, բանով, Վալոդը ապաշխարել է, ու մենք միշտ հիշում ենք, ասում ենք, Տեր Աստված, անգամ քույրիկը ննջեց, բայց քույրիկը, ես հավատում եմ, երկնքից նայում էր, որ իրա բալեն ապաշխարում էր։ Քույրեր, եղբայրներ, միշտ հաստատուն կեցիր, որ պիտի գա օրը, եւ դու կտեսնես, եւ քու եղբայրը, քու քույրիկը, քու ծնողը, քու ամուսինը, որ մտածում ես, ախր էսի չի ապաշխարի, ոչ, սիրելիս, էդի հակառակորդն ա միտ տալիս, բայց դու երևույթին մի նայ, դու հավատքով աղոթք արա, աղոթքդ մի դադարեցրու։ Ես միշտ մեզ մոտ ասել եմ, միշտ աղոթք արեք, ես ինքս էլ իմ երեխեքի համար աղոթք եմ անում։ Այն որ Արմեն աղբերը որ ստեղից ասեց, մեր ընտանիքների համար այնքան եմ ուրախացել, քույր, եղբայրներ ջան, իրոք մեր ընտանիքների աղոթքը պիտի չկարճացնենք, միշտ պիտի աղոթք անենք, երևույթին պիտի չնայենք, հապա մենք հավատքով պետք է նայենք, որովհետև Տերը մեզի ասում է, հաստատուն է կենում, ուրեմն հավատքի սիրտը, չէ՞, այդ ձև, ես մի հատ էլ համար եմ ուզում կարդամ, Եսայի մարգարության 26-րդ գլխի 3-րդ խոսքը։ Նայեք ինչ է ասում. «Հաստատ միտքը կատարյալ խաղաղության մեջ է»։ Ինչքան օրհնեալ համար է, քույր, եղբայրներ ջան։ Այսինքն, եթե շփոթումներ ա գալիս, Տիրոջից չի։ Եթե փոթորիկներ ա բերում ներսդ, եթե խաղաղություն ա բերում, էդի Տիրոջ միտքն ա։ Ընդունի, վերցրե այդ միտքը։ Ասում է, հաստատ միտքը, նայեք, հաստատ միտքը կատարյալ խաղաղության մեջ կպահես, վասն զի քեզի կը հուսա։ Օրհնեալ լինի Տիրոջ անունը։ Ինչքան գեղեցիկ է, չէ՞։ Հույսս ում վրա եմ դրել։ Աստծո վրա եմ ես դրել։ Ես իմ ուժերի վրա չեմ վստահում, քույր, եղբայրներ ջան։ Իմ վստահությունը Հիսուսն է, ու ես Աստծո վրա եմ իմ հույսս դրել եւ իրան եմ սպասում։ Ես երևի վկայել եմ այդ եգիպտացու համար, ուղղակի շատ հետաքրքիր անձնավորություն էր։ Ջահել տղա էր այդ եգիպտացին, բոլորը ծիծաղում էին այդ եգիպտացու վրա, տես մի քիչ ինքը սկզբից խելագարի դեր էր կատարում։ Հետո երբ որ մենք մտնում ենք այդ աղոթքի սենյակը, այդ եգիպտացին գալիս էր, ասում էր, «Please», ասում էր, «իմ համար էլ էլի աղոթք արեք»։ Մտքիս մեջ, ես իմ մտքիս մեջ ասում եմ, «Այ մարդ, էսի խի ա գալի թե այդ աղոթքի սենյակը, թե էսի խի աղոթք անում բան»։ Ասենք, ինքը սենց փնթի այդ ուտելիքները, որ ուտում էին, բոլորը որ պետքա տանեին, թափեին, գալիս էր, ասում էր, «Այդ ուտելիքներից տվեք, որ ես ուտեմ», այդ զիբիլի մեջի ուտելիքներն էր, ու սենց անորոշ ձեռ էին առնում, ծափ էին տալիս, երգում էր բան, ու գալիս էր աղոթքի, մտքիս մեջ ասում էր, «Այ մարդ, էսի թե էսի ոնց կապաշխարի կամ էսի ինչ պիտի լինի», ուրիշ եգիպտացիներ կային, ուրիշ ազգեր կային, որ գալիս էին ջիգարով աղոթք էին անում, էսի բայց սրտանց աղոթք էր անում, դե ես շատ չէի իմանում, բայց միտք քննողը, սիրտ նայող ո՞վ ա, Աստված ա։ Էս եգիպտացու դեմքը փոխվեց, սիրունացավ, էլ զիբիլի մեջից հաց չէր ուտում, բոլոր այն անապաշխարները ասում էին, այ մարդ, հետաքրքիր է, անունը Մաքսիմուս էր, ասում էին, այս Մաքսիմուսը այս զիբիլից հաց չի ուտում, ասում էին, ծափ էին տալի, ասում էին, Մաքսիմուս երգի, ասում էր, չէ, չեմ երգի, լուրջ տղա էր արդեն, բան, ու աղոթում էր, այդ ձև աղոթում էր, միշտ ամեն անգամ ինչքան մենք մտնեինք սենյակ, ինքը միշտ աղոթքի մեջ էր, անգամ եղել է, որ աղոթքից դուրս եմ եկել, գալիս էր, ասում էր, please, արի մի հատ էլ աղոթք անենք, ու նորից գնում էինք աղոթք անենք անում, ուրեմն ոչ հովանավոր ուներ, ոչ lawyer ուներ, ոչ մի բան չուներ, սկի դոկումենտ էլ չուներ, ոչ մի բան չուներ, սաղս այնտեղ սաղ ժողովուրդը ծիծաղում էին, ասում էին, այ մարդ, դու ոչ մի բան չունես, քեզի ոնց են թողելու, կամ էլ միանգամից դեպորտ են անելու։ Եկավ մի օր օֆիցեր եկավ, ասեց, դու գնում ես Ամերիկա, այդ Մաքսիմուսին։ Եկել էր սենց ուրախությունից, եկել էր, գոռում էր, ասում էր, ես էթում եմ, ասում էր, thank you Jesus, սովորացրել է իրան, ասա, thank you Jesus, thank you Jesus, ես էթում եմ Ամերիկա։ Ու իրան բաց թողեցին, բոլորս այնտեղ նստած էինք, вообще փակ էր, դռները փակ էր, ոչ մեկին բաց չէին թողում, իրան բաց թողեցին։ Հետաքրքիր է, չէ՞, ասենք, երևույթը ուրիշ բան է միշտ ցույց տալիս, բայց հավատքը ուրիշ բան է ասում։ Դրա համար Աստված օգնական լինի, քույր եղբայր ջան, մենք երևույթին չնայենք, հապա հավատքին նայենք։ Եւ մի տեղից էլ պիտի կարդամ, սիրելիներ, Տերը օգնական լինի, ես կարդալու եմ Նեեմիայի մասին, գիրք Նեեմիա։ Հետաքրքիր է, ասենք, որոշվել էր, ուրեմն Աստծո տաճարը սարքեին։ Այսօր ես ու դու եկեք որոշում կայացնենք։ Եթե մեր մեջ Աստծո, դու գիտեք, որ մենք Աստծո տաճար ենք։ Գիտեք թե չէ։ Ահա։ Մենք կենդանի քարերն ենք, իսկական երկնքի Աստծո տաճարի իսկական կենդանի քարերն ենք մենք։ Ուրեմն դրա համար ես պետք է հավատքս, հույսս դրեմ իմ կենդանի Աստծո վրա։ Հիմա բաներ կա, երբ որ ես ինձ եմ, իմ վիճակին եմ նայում, ասում եմ, Տեր Աստված, իմ վիճակս ահավոր է, քանդված եմ։ Նեեմիան գնաց եւ տեսավ, որ Աստծո տունը, պատերը քանդված են ամբողջությամբ, եւ որոշում կայացրեցին, որ պետք է նորոգեին Աստծո տունը։ Սիրելիներ, հաճախ մենք, ես ինքս էլ եմ, հաճախ նորոգում եմ, որոշում եմ կայացնում, նորից թարմացնում եմ իմ որոշումս։ Տեր Աստված, ես պետք է նորից նորոգվեմ։ Տեր, նորոգիր ինձ նորից։ Տեր Աստված, քանդված պատեր ունեմ։ Էս ինչ տեղը ես թույլ եմ, էս ինչ տեղը սենց եմ, էն ինչ տեղը հավատքս չի երիքում։ Տեր, ինձ նորոգի։ Միշտ աղոթք արեք, քույր եղբայրներ, մեր կյանքը միշտ պատերազմ է, որպեսզի Տերը նորոգի։ Եվ հետաքրքիր է, երբ որ որոշում կայացրեց, որպեսզի Տիրոջ պարիսպները պատրաստի, թշնամին, հակառակորդը եկավ եւ ոչ թե հարձակվեց իրանց վրա, հապա ինչ արեց, մտքեր ուղարկեց եւ ինչ էր ասում։ Ուրեմն իր եղբայրներուն ու սա Նեեմիայի, ուրեմն 4 գլխից, 4 գլխից պիտի կարդամ, հենց շեշտը, տես մի տեղեր պիտի կարդամ, էլի։ Իր եղբայրներուն ու Սամարիայի զորքին առջև խոսեցաւ ու ըսաւ. «Այս տկար հրեաները ի՞նչ կշինեն, միթե թույլտվություն կա, միթե զոհ պիտի մատուցանեն ու այսօր լմնցնեն»։ Տկար հրեաները, էս տկար հավատացյալը, էս տկար Աշոտը, հիմա նայում եք, էս տկար Աշոտը ինչ պիտի ասի, ինչ պիտի անի, ինչ պիտի, ոնց պետք է ապրի էս տկար Աշոտը։ Ախր նայում ենք տկար ա, իրա վիճակը տկար ա, բայց հետաքրքիր է, նայեք, ու անգամ միտք ա տալիս, շարունակում է այս միտքը։ Միթե այրված քարերը փոշիի դեզերեն պիտի կենդանացնեն, կենդանացնեն, միթե այրված քարերը, այսինքն իմ ներսը այնքան ընկած վիճակ եմ ես, հոգևորությունից այնքան ընկած եմ, անգամ ասում եմ, միթե դու կարաս նորից հավատքի մարդ դառնաս, նորից կենդանանաս, այդ այրված քարերը իմ ներսի պատերը, այրված քարը գիտեք ո՞րն է, որ ինքը փոշի է դառնում։ Քարը երբ որ շատ այրվում է, ինքը արդեն էլ քար չի, ինքը փոշի է դառնում։ Այրված քարերը, ասում է, միթե նորից կարան կենդանացնեն։ Եւ ամոնացի Տուբիան, որ անոր քով էր, ըսաւ. «Եթէ աղուէս մըն ալ ելլէ անոր շինածին վրայ, անոնց քարէ պարիսպը պիտի փլցնէ»։ Անգամ աղվեսի քաշը ինչքան փոքր է, չէ՞։ Եթե անգամ աղվեսը կանգնի այդ պարիսպի վրա, իմ սարքած հոգևոր պարիսպի վրա, այդ պարիսպը պիտի փլվի։ Հիմա քույր եղբայրներ ջան, ես աղոթում եմ, բայց մեկ էլ գալիս է սատանան, միտք է տալիս։ Ախր դու որ աղոթում ես, քու մոտ չի ստացվում, քու մոտ ոչ մի բան չի ստացվում։ Ես նորից պետքա ինչ անեմ։ Աղոթք անեմ։ Ես նորից հավատքով պետքա նայեմ Տիրոջս։ Ես Տեր ունեմ, քույր եղբայրներ ջան։ Իմ կենդանի Աստծուն եմ ես հուսացել, ոչ թե ինձ եմ հուսացել, ոչ թե հույսս դրել եմ ես ինքս ինձ վրա, հապա ես հույսս դրել եմ կենդանի Աստծո վրա։ Քույր եղբայրներ, ժամանակները շատ չար են, ասեմ ձեզի։ Ու ամեն օր մենք հեչ տեսել եք, որ լուրերը բացես, մի հատ բարի լուր ասեն։ Բարի լուր չկա։ Այստեղ պատերազմ է, Սիրիայում պատերազմ է, Իրանում պատերազմ է, այստեղը պատերազմ է, այնտեղ եկան հարձակվեցին, այնտեղ կոտորեցին, այնտեղ երկրաշարժ եղավ, այնտեղ ջրհեղեղ եղավ։ Սա լուրերը, որ սրանք լուրերն են, բայց երբ որ սրանք քեզի խաղաղություն չեն բերի։ Ու երբ որ տես անգամ, չգիտեմ, ես հիմա որ ասում եմ, դուք զգացել եք այդ պահը, երբ որ նայում ես այդ լուրերը, քո մեջիդ խաղաղությունը կորում է։ Ներսը տագնապ է առաջանում։ Դրա համար շատ հաճախ ես միշտ ասում եմ, հələ եկեք, դուք գիտեք, մենք էլի լուրեր ունենք լսելու, երկնքի լուրեր։ Երբ որ երկնքի լուրերն ես լսում, մեկի խաղաղություն է գալիս, օրհնություն է գալիս։ Այդ խաղաղության լուրերը լսենք շատը, էդի քեզ կենդանացնի։ Եվ հիմա ասում է, միթե ասում է, եթե աղվես մնալ անոնց շինածին վրա քայլե, պարիսպը պիտի փլցնե։ Բայց 6-րդ խոսքում էս ձև ասում. մենք պարիսպը շինեցինք ու բոլոր պարիսպը մինչև կեսը հասավ, վասնզի ժողովուրդը գործելու սիրտ ուներ։ Ինչ ուներ։ Գործելու սիրտ ուներ։ Այսինքն իրանք այդ երևույթին չէին նայում, հապա իրանք ասացին, որոշումը կայացրեցին, մենք պետքա շինենք։ Եվ ես ուզում եմ կարդամ մի համար, որը գրված է, ինչն է, ինչից եկավ այդ ամեն բաները։ 6-րդ գլխի 9-րդ խոսքը Նեեմիայի։ Վասնզի անոնք մեզ կվախեցնեին, սատանան միշտ վախացնում է, որպեսզի մեր ձեռքերը թուլանա ու գործը չկատարվի։ Անոնք վախացնում էին, որպեսզի մեր ձեռքերը թուլանա ու գործը չկատարվի։ Սիրելիս, Պողոս առաքյալ ասում է, ձեր ձեռքերը վեր բարձրացրեք, չէ՞։ Ու երկնքի Աստծուն աղոթք արեք, ուժովցեք։ Մի տեղ էլ ասում է, ուժովցեք, զորացեք Քրիստոսով։ Իսկ սատանան թուլացնում է։ Եկեք ուրեմն կարողանանք զանազանենք։ Եթե մի բանը ինձի տագնապ է բերում, էդի Տիրոջից չի։ Եթե մի բանը խաղաղություն է բերում, էդի Տիրոջից է ուրեմն։ Տիրոջ խոսքը ինձի իմ ներս խաղաղություն է բերում։ Հիշում եք, երբ որ աշակերտները նավակի մեջ էին եւ ալիքներ էր։ Ասացին, վարդապետ, քո հոգը չի, որ հիմա կկորսվենք, այս ալիքները։ Եւ ասում է, երբ որ արթնացավ եւ ասեց, ինչ ասեց առաջի բառը։ Ծովին ինչ ասեց։ Հանդարտվիր, խաղաղվիր, ծովին ասեց, խաղաղվիր, եւ խաղաղություն եղավ։ Սիրելիներ, երբ որ մեր ներսը տագնապ է, Տիրոջ խոսքը, առաջի խոսքը ասում է, խաղաղություն թող լինի։ Այստեղ էլ եղբայրները, երբ որ գալիս են, առաջի խոսքը ինչ են ասում, խաղաղություն։ Երբ որ աշակերտները բոլորը հավաքվել էին, ինչ էր կատարում, տագնապ կար աշակերտների մեջ։ Այն մեկը ասում էր, Թովմասը ասում էր, մինչև չտեսնեմ չեմ հավատա, այն մեկ ուրիշ բան էր ասում։ Տերը եկավ, ասեց, առաջի խոսքը ինչ ասեց, ասեց խաղաղություն ձեզ։ Որովհետև մինչև մարդու ներսը խաղաղություն չլինի, ինքը Աստծո խոսքը չի կարա լսի, չի կարա ընդունի։ Երբ որ այդ տագնապի մեջ ես, դու չես կարող լսես Աստծո խոսքը, բայց խաղաղության մեջ լսում ես Աստծո խոսքը։ Թող Տիրոջ անունը փառավորվի, սիրելիներ։ Ուրեմն եկեք այդ խաղաղությունը ունենանք, եկեք այդ միտքը, Տիրոջ միտքը ունենանք, որ հանդարտ սիրտը, ես կկարդամ նորից այդ ուրեմն Սաղմոսը, 112-րդ Սաղմոսը, 7-րդ խոսքը։ Անիկա գեշ լուրեն չվախնար, անոր սիրտը հաստատ է ու Տիրոջը կհուսա։ Ամեն։ Եկեք ուրեմն ոչ մի լուր ես չունենամ, քույր եղբայրներ ջան, իմ լուրս Աստվածաշունչը թող լինի։ Ես ձեզ մի հատ բան կարճ ասեմ ու մենք աղոթք կանենք։ Ուրեմն ես միշտ մտածում եմ, օրինակ, այս հեռախոսներով որ ինտերնետով որ նայում ես, նայեք, եթե մի բանը դու երկրորդ անգամ չես նայում, մարդը հոգնում է երկրորդ անգամ նայելուց։ Դրա համար այս ինտերնետը այն ձև է պատրաստած, որ անդադ նորություններ լինի։ Քո ամբողջ կյանքդ չի հերիքի նորությունները նայելով։ Չէ, անդադ թարմացվում է, ամեն վայրկյան թարմացվում է, ու դու միշտ երկրորդ անգամ նույն բանը չես նայում, որովհետև հոգնում ես, բայց երբ որ անդադ նորություն է, դու նայում ես։ Հիմա նայեք, ինչ հետաքրքիր բան եմ ուզում ասեմ։ Ես մի օր էսի Սուրբ Հոգին ինձի իմ հետ խոսած էս նույն խոսքը։ Աստվածաշունչը երբ որ կարդում ես, ես օրինակ հիմա էլ որ կարդում եմ, 36 տարի է կարդացել եմ, բայց հիմա էլ որ Աստվածաշունչը կարդում եմ, բացում եմ գիրքը, ասում եմ. «Տեր, խոսիր ինձ հետ։ Տեր, խոսիր ինձ հետ։ Ես չեմ ուզում որպես գիրք կարդամ։ Ես ուզում եմ դու խոսաս ինձ հետ»։ Երբ որ Աստվածաշունչը կարդում ես, քեզի նորություն չի բացվում, դու հոգնում ես։ Բայց երբ որ կապ ունես Սուրբ Հոգու հետ, ինքը անդադ ամեն վայրկյան Աստվածաշունչը քո հետ խոսում է, նորություն է բացվում, ու դու չես հոգնում Աստվածաշունչից։ Միտք առնում ենք ինչ եմ ասում։ Քեզ պետք է բացվի, անդադ դու կարդա, բայց ոչ թե կարդա որպես գեղարվեստական գիրք, հապա կարդա որպես Աստծո խոսք, որ Աստված քո հետ խոսում է, գրված է. «Տիրոջը գրքին մեջ փնտրեցեք»։ Այդ ձևա թե չէ։ Հիմա ես ուզում եմ ման եմ գալի Տիրոջը։ Տեր, ես քեզ ման եմ գալի։ Տեր ասում է. «Ես ստեղ եմ։ Որդիս, ես ստեղ եմ»։ Ու ես բացում եմ գիրքը ու սկսում եմ կարդալը։ Ու երբ որ կարդում եմ, ասում եմ. «Տեր Աստված, դու ինձ հետ խոսա, ես ուղղակի որպես գիրք չկարդամ, հապա դու խոսա ինձ հետ այս գրքի միջոցով»։ Եւ Տերը խոսում է, կենդանի է այս գիրքը, սիրելիներ։ Սա միակ գիրքն է, որ ինքը կենդանի է։ Մեր Պավել եղբայրը լավ էր ասում, ասում է, այս գիրքը, Աստվածաշունչը, չգիտեմ, այդ կարճ եմ հիշում այդ վկայություն, ասում է, մի անգամ մի անձնավորություն ասում է, Տեր խոսա ինձ հետ, ասում է, գիրքը բացվեց ու փակվեց անկախ բանից, առանց մարդու ձեռք կպնելու։ Ու ինքը հասկացավ, որ այս գիրքը կենդանի է ու ինքը պետքա խոսում է մարդու հետ։ Թող Տիրոջ անունը փառավորվի, սիրելիներ, եկեք մեր սրտերը բացենք Տիրոջ առաջ, խնդրենք Տիրոջ օրհնությունը, խնդրենք, ուրեմն հավատքով խնդրենք, եթե հնարավոր է, էլ մեր ընտանիքների համար աղոթք անենք, հա։ Հա։ Մեր ընտանիքների համար աղոթք անենք, կրկին անգամ բերենք Տիրոջ առաջ, սիրելիներ։ Հիմա հակառակորդը միտք է տալու, բայց դու այդ մտքին մի նայի։ Քո բալեն ապաշխարելու է։ Ամեն։ Քո բալեն ապաշխարելու է, քո բալեն գալու է, Տիրոջը գալու է անպայման, սրտանց հավատքով աղոթք։